Ծովահայերի թեման այսօր ջրի ոգիներն են, անձրևի հարսն ու անձրևաբեր ծեսերը ողջույն, ես Աննա Մարտիկյանն եմ, ինչ հավատալիքներ ենք ունեցել ջրի փերիների հետ կապված, ինչ ծեսեր ենք կազմակերպել հնում, որ անձրև ու բարորություն լինի։ Ինչ է մեզ ժառանգել մեր ժողովրդական բանահյուսությունը։ Ծովահայերի տաղավարում այսօր կպարզենք Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության և ազգագրության ինստիտուտի գիտաշխատող Հասմիկ Գալստյանի և նույն ինստիտուտի ավակ գիտաշխատող Ռոման Հովսեփյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր եթերում հյուրընկալվելու համար։ Հայ ժողովրդական զրույցների համաձայն ջրի ոգիներին տիպաբանական և գործառութային քննության է ենթարկել Հասմիկ Գալստյանը։ Հասմիկ, ինձ շատ հետաքրքիր է, ինչու ձեզ հետաքրքրեց ջրի ոգիները։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ասեմ, որ իմ հետազոտության թեման ոչ միայն ջրի ոգիներն են, այլ հայ ստորին առասպելաբանությունը ընդհանրապես, այսինքն այն բոլոր ոգիների համակարգը, որի հավատալիքը գոյություն ունի հայ ժողովրդի մեջ։ Ջրի ոգիները ուղղակի իմ քննած ոգիների շարքին են դասվում։ Քննած ոգիների, այո, 5 խումբ քննած։ Քննած, այո, 5 խումբ ոգիներ եմ առանձնացրել ըստ իրենց տիպերի եւ գործառույթների, որոնցից մեկը առնչվում է ջրի պաշտամունքին, ջրին։ Ասեմ, որ ջրի ոգիները, ի տարբերություն իմ քննած մյուս ոգիների խմբերին, օրինակ շվոտներին, որոնք առնչվում են տոմարի հետ, սատանաներին, դևերին և այլն, որոնք շատ մեծ տարածվածություն ունեն և ընդգրկում են ամբողջ պատմական Հայաստանը 3 ծովերի միջնամասում երբևէ եղած հայկական բնակավայրերը, Ջրի ոգիների մասին զրույցները այդքան մեծ տարածվածություն չունեն, շատ քիչ են գրառված, բայց աշխարհագրորեն շատ լայն ընդգրկում ունեն, այսինքն սկսենք Ջավախք, Շիրակ, հասնենք մինչև միջերկրական ծովի ափեր, Քեսաբի շրջան, Կեսարիա, Սուեցիա և այլն, այսինքն ամբողջ պատմական հայքից ունենք նմուշներ, բայց քանակական առումով շատ քիչ են և զիջում են մյուս խումբ հանդիսացող ոգիների մասին զրույցներին։ Ռոման Հովսեփյանի թեման անձրևաբեր ծեսերն են։ Անձրևաբեր ծեսերն է ուսումնասիրել Ռոման Հովսեփյանը և ոչ միայն հայկական, նաև մեր երկրի տարածքում ապրող եզդիների։ Ինչպես ենք փորձել ազդել բնության տարերքների վրա, մարդը իր ծեսերով կարողացել է արդյոք ազդել, և այդ հավատալիքները մինչ օրս ինչ դրսևորում է ունենում Հայաստանի որոշ գյուղական բնակավայրերում։ Նախ նշեմ, որ անձրևի ծեսերը, մասնավորապես անձրևաբեր ծեսերը, անձրևաբեր նաև անձրևախափան, դրանք ամենայն հավանականությամբ ծագել են ամենաուշը երկրագործության հիմնադրման սկզբից, երբ որ մարդը սկսել է բույսեր, բուսահավաքչությունից անցել է բույսերի մշակությանը, այդ նախնական էտապներում սկզբից ոռոգում ըստ ամենայնի չի եղել, մարդը հույս է դրել է հողում եղած խոնավության վրա և երկանքի վրա, անձրև կգա, ցանած բույսերը կծլեն, բեր կտան, կապրի, ու թերևս հենց այս էտապում է, որ առաջացել են անձրևաբեր և անձրևախափան ծեսերը։ Անձրևաբեր ծեսերից ինչ նմանություններ կան հայերի կատարած ծեսերի մեջ և Հայաստանի տարածքում ապրող այլ ժողովուրդների, օրինակ եզդիների ծեսերի մեջ կան նմանություններ, տարբերություններ։ Շատ, հիմնականում դրանք նման են, եթե քանակական հարաբերությամբ ասենք, ըստիս 80-90%-ով իրար վերածածկում են, այսինքն այդ մոտրապես այդ քանակով ծավալով իրենց տարբերակների նման են, սակայն կան որոշակի տարբերություններ, որոնք հիմնականում պայմանավորված են դավանանքային տարբերություններով։ Հայերը քրիստոնյա են, եզդիները դավանում են եզիդիզմ, ունեն իրենց դիցարանում, իրենց պանթեոնում ունեն որոշակի սրբեր, որոնք օրինակ հենց մասնագիտացած են, եթե կարելի այդպես ասել, եղանակով ու անձրևի համար են պատասխանատու։
ունենալով տարբեր հավատքներ, գրեթե նույն ծեսերն ունեն։ Օրինակ Հայաստանում հայերի ժողովրդական բանահյուսության մեջ նուրի-նուրին է, հա, որ նուրի-նուրի են խաղում, տիկնիկ են պատրաստում, եւ դա արդյոք նման ձևով արտացոլվում է եզդիների ծիսակարգերում։ Այո, այդ տիկնիկը հիմնական նուրի անունով է հայտնի, սակայն ուրիշ անուններ էլ կան։ Եզդիների մոտ համարժեքը բուկաբարանեն է, որը թարգմանվում է որպես անձրևի հարս։ Այս անձրևի հարս կերպարը անձրևաբեր և անձրևախափան ծեսերում տարածված է ամբողջ, եթե կարող ենք այդպես ասել, հնդ-եվրոպական տարածքում, Հնդկաստանից սկսած մինչև Եվրոպայի արևմուտք և հյուսիս այս կերպարը ունենք։ Դա վկայում է նրա մասին, որ այս ծեսերը շատ հին ապունքներ ունեն և ըստ ամենայն տարածվել են դեռևս նեոլիթյան նոր քարեդարյան ժամանակաշրջանից երկրագործությանը զուգահեռ։ Այդքան հին են։ Այո, ըստ ինձ իրենց ակունքները այդ պետք է որ այդքան հին են։ Այդ տեխնիկը կարծեմ 7 գույնի շորով են պատրաստում։ Ըստ որոշ բանասացների, այո, տեխնիկի հագուստը պետք է 7 գույնի շորերից պատրաստված լինի, որոնք պետք է համապատասխանեն ծիածանի գույներին։ Ըստ որոշ ավանդույթների դրանք պետք է բերված լինեն տարբեր տներից, պետք է արևի երես տեսած չլինեն եւ այլն, այդպիսի նյուանսներ, նրբություններ այո կան այդ ծեսի մեջ։ Տիկնիկի կերպարը գրեթե հայտնի է Հասմիկ, իսկ արդյոք հայտնի է, թե ինչ տեսք են ունեցել ջրի ոգիները, բնութագրվում է, թե ջրի ոգին եղել է ջրահարսի նման օրինակ կամ միգուցե կախարդի նման, կա ռուսական բանահյուսության մեջ Բաբա Եգայի կերպարը, հա, ռուսերեն տերմինով ասած, հայկական ձեր ուսումնասիրած ջրի ոգիները ինչպիսի կերպարանք ունեն։ Ասեմ, որ ջրի ոգիները հայկական հավատալիքներում իր զուգահեռներն ունեն աշխարի գրեթե բոլոր ժողովուրդների մոտ, այդ թվում նաև մեր հարևան ռուսների մոտ, եվրոպական մի շարք երկրներում, բայց ես հետազոտել եմ զուտ հայկական զրույցներում առկա հավատալիքային դրսևորումները, եւ ըստ հայկական զրույցների ջրի ոգիները բաժանվում են երկու հիմնական խմբերի։ Առաջին խումբ հանդիսացող ոգիները, դրանք ջրի փերիներն են, ջրահարսների զուգահեռները հայկական իրականության մեջ, որոնք հանդես են գալիս չնաշխարի գեղեցկությամբ։ Երկու բարի, չէ, բարի, բարի չեն իրենք, ունեն բարության դրսևորումներ, բայց իրենք բարի չեն, իրենք դիտարկվում են որպես չար ոգիներ։ Իսկ այս առաջին բան, որ առաջին խմբի դեռ մնանք առաջին խմբի շրջանակներում, կա ինչ-որ ծես կամ ինչ-որ գործողություն, որ պետք է արժանանան ջրի փերու բարությանը առաջին խմբի այդ գեղեցիկ փերիների։ Այդպիսի բան չկա։ Հիմա ասեմ, որ առաջին խումբ ոգիները, որոնք գեղեցկության կատարելատիպեր են, առանձնանում են երկու ընդգծված հատկանիշով՝ աչքերով և մազերով։ Այսինքն, ժողովուրդը ջրի ոգուն օշտել է ընդգծված կապուտաչիա և երկարավուն կարմիր կամ ոսկեգույն մազերով։ Կապույտ աչքը այստեղ հիմնական գործառույթն է չարության։ Ըստ մեր առասպելաբանության, կապույտը դա չար գույն է, երկնքի գույնն է, և հիմնականում չար աչքով տվողները կապուտաչիաներն են լինում։ Եվ ջրի ոգիները միանշանակ դրսևորվում են կապուտաչիա, որևէ զրույց մեզ հայտնի չէ, որտեղ սև կամ դարչնագույն աչքեր ունենան ջրի ոգիները։ Եվ երկրորդ հանգամանքը դա երկարավուն, փարթամ և առատ մազերն են, մինչև ոտքերը հասնող։ Եվ եթե ուզում ես ջրի ոգուն քեզ ենթարկել, ապա պիտի կարողանաս տիրել նրա մազերին, քանի որ բոլոր ժողովուրդների առասպելաբանության մեջ հենց մազերն են համարվում հոգու ապաստարանը, այն էներգետիկ, այո, այն էներգետիկ բոլոր ուժերը կենտրոնացված են մարդու մազերի մեջ։ Եթե կարողանաս տիրել մազերին, ոգու մազերին, այս դեպքում կարող ես ենթարկել քեզ, և բազմաթիվ զրույցներ կան տարբեր ազգագրական շրջաններից գրառած, որտեղ չարքերին,
սատանաներին, ասենք ջրիվոքիներին բռնում են, մազերը կտրում են և դրանով հպատակեցնում են իրենց և որոշակի ժամանակահատված իրենց ծառայեցնելով տարբեր տարիներ են նշվում 7-ից մինչև 12, դրանից հետո խնդրում են իրենց մազապունջը, վերցնում են, իրենց կերպարը ամբողջանում է այս դեպքում և նրանք դառնում են արդեն ոգի, աներևութանում են։ Այսինքն տիրանալով մազին, տիրանում ես նաև այդ կերպարին։ Երկու այդ կարևոր հանգամանքներն են, որ ընդգծված են կապույտ աչքերը և երկար փարթամ մազերը։ Իսկ երկրորդ խումբ ոգիները հանդես են գալիս արդեն իրենց կուսական գեղեցկությունից զրկված անճոռնի պառավների տեսքով և այս դեպքում ապրում են ոչ թե մաքրամաքուր ջրերում, ծովերում, լճերում, այլ տղմոտ լճակներում, գետերում։ Եվ այս ոգիները ընդգծված չարի հատկանիշներ ունեն, նրանք ոչ թե տարփոքիներ են, ի տարբերություն առաջին խումբ այդ գեղեցկադեմ փերիների, որոնք սիրահետում են տղամարդկանց և իրեն ցեղը բազմացնելու միտում ունեն։ Սրանք քաշում են անցորդներին ջրի տակ, իրենց այդ նույն գործառույթն է իրենց ցեղը բազմացնելու և խեղտում են։ Այսինքն տգեղ արտաքինով փերիները օժտված են զուտ չարության հատկանիշներով։ Եվ այս երկրորդ խումբ ոգիները նաև դիտարկել ենք որպես մանկասաստ ոգիներ։ Մանկասաստ ոգիները մայրերի կողմից հորինված ոգիներ են իրենց չարաճճի բալիկներին սաստելու համար, ասենք արջաբոբոլը, մեշոք պապին և այլն, նաև ջրի ոգիներ, ջրի դեպի ջուրը վազող երեխաներին կանխելու համար, ասենք գյուղական միջավայրում կամ բան, որպեսի չմտնեն ջուրը, չխեղդվեն, ասում են, որ գետի պառավն են տեղ ապրում, ջրի ոգին է և այլն քեզ կքաշեն և կխեղդեն։ Այստեղ ջրի ոգիները երկու կարևոր հատկանիշով են հանդես գալիս, չարերը, ունեն երկու ուղեկցող կարևորագույն գործիք, առաջինը հաց հանն է, ակիշը, որով հացը հանում են, դա գործիք է, որով հացը թոնրից հանում են։ Պատկերացվում է, որ ջրի ոգին այդ չար պառավը, ջրի պառավը ունի այդ հաց հանը և դրանով քաշում է երեխաներին ջրի տակ և խեղտում։ Եվ երկրորդը շատ փարթամ կեղտոտ դեզ մազեր ունի, որոնցով փաթաթում է երեխաներին, քաշում ջրի տակ և խեղտում։ Այստեղ մազը էլի հանդես է գալիս, ինչպես առաջին խումբ ոգիների դեպքում, ընդեղ որպես գեղեցկությունը ամբողջացնող մի հատկանիշ, իսկ տվյալ դեպքում որպես գործիք երեխաներին կամ անցորդներին խեղտելու։ Եվ հայկական լեռնաշխարում որ թվականներից են հիշատակվում ջրի ոգիները։ Ուրեմն, եթե մենք հաշվի առնենք, որ հուշկապարիկները նույնպես դիտարկվում են ջրի ոգիների քննության համատեքստում, կարող ենք ասել Աստվածաշնչից սկսած արդեն քրիստոնեական շրջանում, բայց այս հավատալիքը շատ ավելի վաղ է, ուղղակի քրիստոնեական շրջանում որոշ ոգիներ հարմարեցվել են մեր դավանանքին, բայց դրանց ակունքները անշուշտ շատ ավելի հին են մարդկության պատմությանը զուգահեռ։ Իդեպ Հասմիկի ասացին որպես լրացում ասեմ, որ հետաքրքիր է, որ անձրևաբերձ էսերում եւս այդ անձրևի հարսը, այդ կերպարը, որը տարբեր տեղեր, տարբեր դրսևորումներով, տարբեր անուններով ավելի շուտ ներկայանում է, այդտեղ նույնպես մի երկու կերպարների մեջ կարելի է, ենթակերպարների մեջ կարելի է առանձնացնել, մեկում երիտասարդ է, ու իսկապես հենց հարսի կերպարանքով է ինքը, հարսի ընկալումներով է, իսկ երկրորդ դրսևորումը պառավ և չար կերպար է։ Իսկ դա կապ ունի անձրևաբեր և անձրևը դադարեցնող ծեսերի հետ, թե երկուսն էլ հենց անձրևաբերն են։ Մեր օրերում չեմ բացառում, որ շփոթմունքի հետևանք լինի, խառնված են, բայց հնարավոր է, որ ինչ-որ էտապում չեմ բացառում նաև այդ տարբերակը, որ դրանք, այո, տարբերակված լինեն, անձրևաբերը եղած լինի երիտասարդ, հենց իսկական հարսի համար ակնկալվող հատկանիշներով, իսկ անձրևախափանը ծեր կնոջ կերպարով։ Օրինակ Սյունիքում, մասնարապես Տաթև համայնքում, մի քանի գյուղեր է ներառում, այնտեղ անձրևի հարս կերպարին Ղոդի անուն են տալիս, իսկ Ղոդին
երկու բացատրություն ունի, մեկը ծեր կին է, իսկ երկրորդը ծեր կնոջ հանդերցանքի որոշակի մաս, այդ գլխամասում, որ կապել են հանդերցանքի այդ մասն է։ Ես շարունակեմ ձեր հարցը, ունենք ժողովրդական զրույցներում, հատկապես Երվանդ Լալայանի Բենսեի գրառած զրույցներում, անդրադարձ է կատարվում ոգիների առաջացման առասպելին։ Առաջացման, այո, որտեղից են առաջացել փերիները ընդհանրապես։ Ըստ առաջին վարկածի, կապվում է Նոյ նահապետի հետ, Նոյ նահապետի, ուրեմն երբ Նոյը իր ընտանիքով տապան է մտնում, ի վերուստ արգելք է դրվում, որպիսի ոչ ոք Արագաս չմտնի, բայց Նոյի որդիներից մեկը խախտում է այդ արգելքը և ծնվում է մի աղջիկ։ Տապանից դուրս գալու ժամանակ Նոյը ասում է, այսքանն են, արդեն այդ աղջիկը պահտված է այնտեղ, ամաչում է որդին, որ այդ աղջիկան ի հայտ բերի, ասում է, այսքանն են, էլ չկա։ Նոյն ասում է, եթե կա, թող չիկ դառնա։ Ու այդ աղջիկը, որը ծնվել էր այդ արգելքի արդյունքում, դառնում է չիկ, դառնում է փերի, և գիշերը լուսնի լույսի հենց դուրս է գալիս, լուսնի լույսը ինքը դուրս է գալիս որսի չակերտների մեջ, մինչև արևածակ։ Այդ ընթացքում ինքը տղամարդկանց խապելով իր ցեղը բազմացնում է։ Երկրորդ զրույցը, որը Լալայանն է գրառել Ջավախքից, այս զրույցում հանդես է գալիս Քրիստոսը, և զրույցի համաձայն Քրիստոսը տասանորդ հարկն է ժողովում, և ժողովուրդը պահում է իր գեղեցկադեմ տղաներին և աղջիկներին։ Ես այստեղ տեսնում եմ հետաքրքիր մի հանգամանք, հավանաբար գեղեցկադեմ երեխաներից հարկը ավելին են վերցրել, քան տգեղ արտաքին ունեցողների։ Ես այդպես էլ չկարողացա դա պարզել, բայց պրպտումների մեջ եմ, գեղեցկադեմերին պահել են, տգեղներին ի հայտ են բերել, և Քրիստոսը հարկը ժողովել է։ Հետո վերջում տեսնում է Քրիստոսը, որ բոլորը տգեղ են, մի հատ գեղեցկադեմ որևէ մեկը չկա։ Ասում է, այսքանն են ձեր երեխաները, ասում են, այո, այսքանն են։ Քրիստոսն ասում է, եթե կան ուրիշները, թող չիկ դառնան։ Ու այստեղից էլ չիկ են դառնում, և գիշերները դուրս են գալիս, որ մարդկանց չերևան։ Այսինքն, երկու դեպքում էլ մենք ունենք քրիստոնեական կերպարներ, և Նոյ նահապետը, և Քրիստոսը։ Բայց ամեն դեպքում նորից ես կա այն համոզմանն եմ, որ այս ամեն ինչը շատ ավելի վաղ ակունքներ ունեն, քան քրիստոնեություն։ Շատ ավելի վաղ ակունքներ ունեն ձեր ուսումնասիրած անձրևաբերձ ծեսերը, Ռոման, օրինակ Էշ լվացնելու ծեսը ձեր աշխատությունում ինձ շատ հետաքրքրեց, և ես նույնիսկ համադրեցի մեր օրերում մեքենա լվացնելու հետ, որը միտումնավոր չի արվում, բայց եթե վարորդներին հարցնես, բոլորը կասեն, հենց մեքենա ենք լվացնում, անձրև է գալիս։ Այո։ Կա նման ինչ-որ բան, դուք շատ ժանրի քաղաքային դրսևորումն էլ են հետաքրքիր, դրան իհարկե պետք է առանցին հետազոտությամբ անդառնալ։ Այո, կա այդպիսի բան, ու համատարած է, միայն հայաստանյան չէ, ռուսական միջավայրում էլ և այլուր էլ կա այդ ծեսը։ Իդեպ երկու հիմնական դրսևորումներ ունի, տղամարդկանց դեպքում մեքենա լվանալն է, կանանց դեպքում պատուհան լվանալն է։ Այո, ես հավաստում եմ դա, ես մեքենայի դեպքում եմ հավաստում։ Ու ինչպես և նախկինում է եղել համարյա մինչև մեր օրերը, այդ պրակտիկային հավատացողները, այդ ծեսերին հավատացողները վստահեցնում են, որ աշխատող տարբերակ է, բավական է միայն այդ գործողություն անել, և անպայման անձրև կգա։ Քանի որ մեր ժամանակը բավական սահմանափակ է, իսկ ասելիկը շատ մեծ, ուզում եմ խոսենք մի երկու խոսքով այն ծրագրի մասին, ջրի հետ կապված, ինչը իրականացնում է Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության և ազգագրության ինստիտուտը, ինչպիսի ծրագիր է, ծրագիրը, և ինչ ոլորտներ է ուսումնասիրում։ Շնորհակալություն։ Ծրագիրը ֆինանսավորվում է Գիտության պետական կոմիտեի կողմից, սկսել ենք նախորդ տարի, արդեն մի քանի ամիս է աշխատում ենք, թեմատիկան հետևյալն է, ջրօգտագործման մշակույթը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը հայկական լեռնաշխարում։ Այս ծրագրի շրջանակներում փորձելու ենք անդրադառնալ հայերի և մեր հետ բնակվող, հայկական լեռնաշխարում բնակվող
մյուս ազգերի ներկայացուցիչների համապատասխան մշակույթի համապատասխան ասպեկտներին։ Սկսած բազմակողմանի հետազոտությունների դեպ լինելու, նաև միջմասնագիտական հետազոտության մասնակցելու են երկրաբաններ, հնագետներ, ազգագրագետներ, բանագետներ, որքանով հնարավոր է կոմպլեքս համալիր հետազոտություն ենք անելու եւ անդրադառնալու ենք ջրօգտագործման մշակույթի բոլոր հնարավոր ասպեկտներին ու ակնկալում ենք, որ ծրագրի, որպես ծրագրի վերջնարդյունք կունենանք մի կոլեկտիվ մենագրություն, որտեղ այս բոլոր հարցերի պատասխանները հնարավոր կլինի գտնել։ Իսկ արդյոք կլինի գտնել այս բոլոր հարցերի պատասխանները։ Իհարկե, եթե իրատեսական լինենք, որ նոր հարցեր կառաջացնեն, յուրաքանչյուր հարցի պատասխան իր հետ կբերի մի 10 այլ հարցի անպատասխան մնացած։ Բայց մենք կանենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի առավել համալիր այդ ամեն ինչին անդրադառնանք, ու որ այդ մշակույթի այդ ասպեկտի վերաբերյալ տվյալները հավաքված լինեն միտեղ, որ երբ որևէ մեկին հետազոտողի կամ պրակտիկ գործնական կիրառության համար պետք է այդ հարցին անդրադառնալ, մարդ կարողանա այդ ամենը միտեղ գտնել։ Հարգելի ռադիոլսող եւ հետեւորդ, հիշեցնեմ, մեր հյուրերն են այսօր Հնագիտության և ազգագրության ինստիտուտի գիտաշխատող Հասմիկ Գալստյանը և ավագ գիտաշխատող Ռոման Հովսեփյանը։ Այսօր խոսեցինք ջրի ոգիներից և անձրևաբերձ ծեսերից։ Առաջիկայում մեր գիտնականները ավելի նոր ու հետաքրքիր պարզաբանումներ և ավելի նոր տեղեկություններ կհաղորդեն այս ոլորտի մասին։ Մնացեք խաղաղությամբ։